Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, ուրախ եմ ողջունել ձեզ Եվրոպան այսօր հաղորդման տաղավարից։ Մեր հաղորդումն ամենամիջ ձեզ է ներկայացնում Եվրոպական Միության ֆինանսական աջակցությամբ իրականացվող ծրագրերը և պատմում, թե այդ ծրագրերի շնորհիվ ինչ դրական փոփոխություններ են գրանցվում Հայաստանում։ Եվրամիությունը նպաստում է Հարավային Կովկասում աղետների ռիսկերի նվազեցման ջանքերի ապահովմանը։ 1996 թվականից ի վեր Եվրոպական Հանձնաժողովի բնական աղետներին նախապատրաստման դիպեկո ծրագրի սկզբունքն է բնական աղետներին նախապատրաստվելով փրկել մարդկային կյանքերը և կենսապահովման միջոցները։ Ծրագրի մասին ավելի մանրամասն են մեր տեսանյութում։ Եվրոպական Միությունը նպաստում է Հարավային Կովկասում աղետների ռիսկերի նվազեցման ջանքերի շարունակականության ապահովմանը։ 1996 թվականից ի վեր Եվրոպական Հանձնաժողովի բնական աղետներին նախապատրաստման դիպեկո ծրագրի առանցքային սկզբունքն է բնական աղետներին նախապատրաստվելով փրկել մարդկային կյանքերն ու կենսապահովման միջոցները։ 2014 թվականի հոկտեմբերին Երևանում Եվրոպական Միության աջակցությամբ մեկնարկեց աղետների ռիսկերի նվազեցումը Հայաստանում ծրագիրը, որն իրականացվում է ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի Հայաստանյան Սենյակի, Հայկական Կարմիր Խաչի ընկերության, Oxfam Հայաստան և Save the Children կազմակերպությունների կողմից Հայաստանի արտակարգ իրավիճակների, կրթության և գիտության, աշխատանքի և սոցիալական ապահովության նախարարությունների, աղետների ռիսկի նվազեցման ազգային պլատֆորմի հետ համագործակցությամբ։ Ծրագիրը, որը ֆինանսավորվում է Եվրահանձնաժողովի մարդասիրական օգնության և քաղաքացիական պաշտպանության հարցերով գլխավոր վարչության աղետներին նախապատրաստման ծրագրի կողմից, կիրականացվի Հարավային Կովկասի 3 երկրներում, նպատակ ունենալով բարձրացնել տեղական համայնքների կրթական և հատուկ կրթական հաստատությունների դիմակայությունը, ինչպես նաև նվազեցնել խոցելիությունը և աջակցել նրանց բնական աղետներին դեմ պատրաստվածության, արձագանքման և ռիսկերի նվազեցման գործում։ Այս ծրագիրը հանդիսանում է դիպեկո ծրագրի բաղադրիչ, որ մենք այսօր ուսումնասիրում ենք։ Դիպեկո ծրագրի 3-րդ փուլն է այժմ ընթանում և այն սկսել ենք առաջի փուլը 2010-11 թվականներին, այնուհետև երկրորդ փուլը 12-13 թվականներին և երրորդ փուլը 14-15 թվականներին է։ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամը հիմնականում աշխատում է կրթության ոլորտում երեխաների դիմակայնության և աղետների ռիսկի նվազեցման մշակույթի ձևավորման համար, ինչպես նաև կրթական համակարգի դիմակայնության բարձրացման ուղղությամբ։ Այդ ուղղությամբ հսկայական աշխատանքներ են կատարվել վերջին 5 տարիների ընթացքում։ Մեր կրթական ոլորտի քաղաքականության արտակարգ իրավիճակների ոլորտի հիմնական քաղաքական փաստաթղթերում առանձնապես կարևորվել է աղետների ռիսկի նվազեցման կրթության դերը։ Եվրոպական Միությունը բարձր է գնահատում բնական աղետների դեմ պայքարը և համոզված է, որ նման ծրագրերը թույլ կտան նվազեցնել դրանց բացասական հետևանքները։ Ծրագիրն իրականացվելու է Հայաստանի այն շրջաններում, որտեղ մեծ է բնական աղետների ռիսկը՝ Շիրակի, Լոռու, Արագածոտնի, Գեղարքունիքի, Վայոց ձորի, Տավուշի մարզերում և Երևանում։ Շիրակի, Վայոց ձորի և Տավուշի մարզերում առնվազն 34 համայնքներին համապատասխան աջակցություն կտրամադրվի, ամրապնդելու իրենց կազմակերպական և փորձագիտական կարողությունները աղետների և կլիմայի փոփոխության ազդեցությունից քաղաքացիների կյանքի պաշտպանության և բարեկեցության հարցում։ Շիրակի, Լոռու, Արագածոտնի մարզերում և Երևանում 15 հատուկ կրթական հաստատություններում, 6 խնամքի հաստատություններում, 21 մանկապարտեզներում և 20 ներառական դպրոցներում ծրագիրն ուղղված կլինի աղետների խոցելիության նվազեցմանը, իսկ 86 հանրակրթական դպրոցներ աջակցություն կստանան հրդեհային անվտանգության ամրապնդման կարողությունների զարգացման և իրազեկվածության բարձրացման համար։ Ծրագիրը կտևի մինչև 2015 թվականի վերջը։ Ճգնաժամային կառավարման պետական ակադեմիայում ձևավորվել է աշխատանքային թիմ, որը մշակել է ժամանակակից մանկավարժության հիմնական պահանջներին համապատասխան ուսումնական նյութեր, որոնք հիմնված են փոխներգործում ինտերակտիվ ուսուցման վրա, երեխայակենտրոն են, տարիքային համապատասխանությունը եւս հոգեբանական խնդիրները հաշվի են առնված, ինչպես նաեւ սեռերի տարբերությունն է հաշվի առնված, տղաների, աղջիկների ներգրավվածությունը եւ առանձնահատկությունները աղետների ռիսկի նվազեցման ոլորտում։ Երկրորդ աշխատանքը, որը մենք
կատարել եւ շարունակում ենք դեռևս կատարել, դա դպրոցների աղետների կառավարման խնդիրն է, թե ինչպես կարելի է ժամանակակից մեթոդներով դպրոցներում հիմնել կառավարման համակարգ եւ այն ներդնել, որը կնպաստի միջավայրին, աղետակայուն, դիմակայուն միջավայրի ձևավորման դպրոցներում, ինչպես ուսուցման, այնպես էլ կառուցվածքային եւ ոչ կառուցվածքային անվտանգության առումով։ Աղետների ռիսկի նվազեցման ծրագրի արդյունքում աղետների ռիսկի նվազեցումն ինտեգրվեց 2011-ից 15 թվականների կրթության զարգացման պետական ծրագրում, ինչպես նաև հանրակրթության չափորոշիչների եւ մանկավարժական համալսարանի ուսումնական ծրագրում։ Ավելին, ընտանիքները, համայնքներն ու իշխանությունները բացահայտեցին ռիսկերը եւ աղետների դեմ պատրաստվածության եւ ռիսկերի նվազեցման քայլեր ձեռնարկեցին ընտանիքի աղետների պլանի զարգացման գործընթացի ներքո։ Վայոց ձորի 10 համայնքների հաստատությունները, ներառյալ քաղաքապետարանները, դպրոցները եւ արտակարգ իրավիճակներում գործելու խմբերը վերանայեցին իրենց արտակարգ իրավիճակների պլանները, մասնակցեցին վերապատրաստման դասընթացների, վարժանքների եւ միջոցառումների, ռեսուրս կենտրոնների կանաչ լաբորատորիաների ստեղծմանն ու փոքր մասշտաբի ռիսկերի նվազեցման ծրագրերին։ Խրախուսվեց նաեւ աղետների ռիսկի նվազեցման ծրագրում գենդերի թեմայով ազգային քարոշչության եւ ճգնաժամային կառավարման չափորոշիչների ներմուծումը։ 2020 թվականին երեխաների եւ հատուկ դպրոցների եւ խնամքի հաստատությունների թվով 931 անձնակազմի ճկունությունն ամրապնդվեց աղետների ռիսկի նվազեցման կրթության կարողությունների զարգացման, աղետների ռիսկի նվազեցման ժամանակ հաստատությունների պատրաստվածության բարձրացման եւ աղետների ռիսկի նվազեցման ազգային ռազմավարության մեջ հաշմանդամություն ունեցող երեխաների կարիքների ներառման քարոշչության հարցում։ Մարգարիտան մեր ծրագրի մասնակից աշակերտներից էր, ինքը բազմակի հաշմանդամություն ունեցող երեխա է եւ ինքը մեր հասարակությանը ուղեր ձեր ուղարկում, որ իմ նման մարդկանց մի թողեք հետևում, մի մոռացեք մեզ, եւ դա շատ կարեւոր է ներառական հասարակություն ունենալը, եւ մենք մեր ծրագրերում բոլոր փուլերում փորձում ենք հաշվի առնել հաշմանդամություն ունեցող երեխաների խնդիրները։ Ծրագիրն իրականացնող կազմակերպությունն աշխատում են յուրաքանչյուր իր ներուժի չափով նպաստել ծրագրի համամասնական իրականացմանը։ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի աջակցություն հարավային Կովկասի խոցելի համայնքներում եւ հաստատություններում աղետների ռիսկերի նվազեցմանը ծրագրի նպատակն է նպաստել բնական աղետների նկատմամբ խոցելի համայնքների դիմակայման բարձրացմանը եւ համայնքների ու երեխաների խոցելիության նվազեցմանը։ Save the Children International կազմակերպության ներառական աղետ ռիսկի նվազեցման ծրագրի շրջանակներում վերապատրաստվել է մոտ 900 մանկավարժ 21 հաստատությունից։ Հայկական Կարմիր Խաչի կառուցեն անվտանգ տեղական համայնքներ հարավային Կովկասում ծրագրի կազմակերպիչները Շիրակի մարզում հիմնել են կամավորական թիմեր աղետի դեպքում առաջին օգնության համար։ Իրավիճակի վերլուծությունը թույլ է տալիս պնդելու, որ հիմնական պատճառը դիմակայունության մշակույթի անբավարար մակարդակն է, եւ որ ամենակարևորն է, դրա ձևավորման ու տարածման միակ ուղին արդյունավետ քաղաքացիության ձևավորումն է կրթական համակարգի միջոցով, ինչը ներառում է քաղաքացիական գիտելիքների մշակույթի ձևավորում ու զարգացում, հմտություններ, մտածելակերպ, ապահովություն եւ դիմակայունություն, որն էլ պահանջում է համառ, երկարատև եւ հետեւողական աշխատանք բոլոր շահագրգիռ կողմերի ջանքերի համադրմամբ։ Կարելի է փաստել, որ ԱՌՆ կրթության ոլորտում վերջին տարիներին Հայաստանը բավականին մեծ առաջընթաց է գրանցել, ներառելով ԱՌՆ բաղադրիչը տարբեր օրենսդրական ու ռազմավարական փաստաթղթերում, ուսումնական ծրագրերում, ինչպես նաեւ տարբեր մակարդակներում իրականացվող այլ ծրագրերում։ Այժմ Հայաստանն ունի ռիսկերի ու աղետների նվազեցման հատուկ պլատֆորմ, որն ինքնին մեծ ձեռքբերում է։ Այնուամենայնիվ ռիսկերի նվազեցումը չի կարող լինել կառավարության կամ մի նախարարության մենաշնորհ։ Պարզ բառերով ասած, դա մի միջավայր է, դա մի հարթակ է, որտեղ յուրաքանչյուր ոք, պետական կամ ոչ պետական, մասնավոր կամ ոչ մասնավոր, բոլորը ունեն իրենց առջև դնում են մի խնդիր՝ նվազեցնել իրեն, համայնքին, միջավայրին, երկրին սպառնացող ռիսկը, քաչ գիտակցելով, որ այն ջանքերն ու միջոցները, որոնք դրվում են ռիսկի նվազեցման դաշտում, հարյուրապատիկ եւ ավել հնարավորության տեսքով արդեն փրկված մարդկանց կյանքի, չփլված ինֆրաստրուկտուրաների, չքանդված տների ձևով գալիս են արդեն աղետներից հետո։ Սա պարզ հաշվարկ է, սակայն այստեղ նման ձևի իմի բերելով, ստեղծելով նման փող համագործակցության միջավայր, շատ կարևոր էր հաշվի առնել, որ կան միջկերատեսչական շահեր, խնդիրներ, կան առանձին գործողության պրակտիկա եւ չկար մշակույթ միասին աշխատելու, նույն խնդրի շուրջը նույն լեզվով խոսելու եւ փող ընդհանուր համաձայնությամբ
լուսման գալու։ Հայաստանը իր կլիմայական դիրքի պատճառով խոցելի է բնական աղետների առումով։ Սպիտակի երկրաշարժը դրա վառապացույցն է։ Աղետների մեծ մասը հանկարծակի են բերում մարդկանց, սակայն դրանց կանխարգելումը կարող է նվազեցնել բնական աղետների վնասը։ Տարիներ շարունակ Եվրոպական միությունը աղետների նվազեցման նպատակով մեծ ներդրումներ է կատարել։ Պատահական չէ, որ Եվրոպական համայնքի մարդասիրական գրասենյակն իր առաջին մասնաճյուղերից մեկը բացել է հենց այս տարածաշրջանում։ Աղետների կառավարումը շատ կարևոր է երկրի կայուն զարգացման համար։ Այսօրվա համար այսքանը, մինչ նոր հանդիպում, այսպիսին էր Եվրոպան այսօր։